Մատուցում մեզ սնում, ամենաուղեղի կարմ են, թե ուջելու կամ քննարկելու է։ Բաղադրության մասին։ Բաղադրի որակի մասին ես չեմ կարող հատ բանասել, որովհետև չկան լաբորատոր, և ընդհանրապես ես դժգոհություն անձամ, ես դժգոհություն չեմ ստացել որակի համի մասին։ Խոսքը գնում է մանրէաբանական վիճակի, որը կախում է շատ խիստ, և հիգիենիկ վիճակի մասին, և մենք այն կարևոր կերպ, կարևոր հանգամանք։ Վերցնում ենք պահպանակը, վրա նայում ենք, գրված է պահպանել վեր ամիս։ Քրիստոսի ծնունդից սկսած։ Եթե նշված է, եթե ավարտվում, այսինքն վեց ամիս, եթե բոլոր բանից, դա դեռ չեղավ պահպանակ, դա եղավ վտանգ։ Խոսքը ոչ թե պահպանակի մասին է, այլ անփույթ և այդ սերտիֆիկացման և այդ պայմանների կատարման մասին է։ Եվ պահպանակը հատկապես, որովհետև ամառ է մոտենում, և մանուկներից ունի։